Crystalline, համովջուր, պատմական աղբյուրից։ Հան արդյունքում մարդիկ բռնի տեղահանվել են իրենց հայրենիքից, և այս պայմաններում բնականաբար հենց մարդկանց վիճակը չի կարող բնականոն, այսպես ասած, հունով լինել, որովհետև իրենք մարդիկ բազմաթիվ հոգեբանական տեսանկյունից, ֆիզիկական տեսանկյունից նաև խնդիրներ ունեն, հաշվի առնելով այն, որ շատ երկար ժամանակ գտնվել են նախ արգելափակման մեջ, երկրորդը վերջին օրերի իրադարձությունները և նաև այդքան երկար ճանապարհին գտնվելու հանգամանքը ազդում է ցանկացած անձի թե ֆիզիկական և հոգեկան վիճակի վրա ընդհանուր, և շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք նրանց պատշաճ մակարդակով դիմավորել, նրանց համար պատշաճ պայմաններ ստեղծել Հայաստանում։ Այս տեսանկյունից մենք մշտադիտարկումը մի քանի ուղություններով ենք իրականացրել։ Բնականաբար առաջինը մշտադիտարկում այս փուլում նրանց իրավունքների պաշտպանության վիճակի հետ կապված։ Ես այս առումով միայն մի կարևոր հանգամանք կուզենամ արձանագրել։ Բնականաբար ըստ էության պրոցեսը կազմակերպված է, և բնական է, որ հատկապես այսպիսի աննախադեպ խոսքի պայմաններում հնարավոր չէ, որ պրոցեսի շրջանակներում չլինեն որոշակի խնդիրներ։ Ուզում եմ հատուկ շեշտել, որ այո, այդ խնդիրները կան, և մենք ինքներս էլ որոշակի հանգամանքներ արձանագրել ենք, բայց մի մասը պետական մարմինների հետ անմիջապես, հա, օպերատիվ քննարկման արդյունքում լուծում ստացել է։ Դրանք այն խնդիրներն են, որոնք դարձյալ, հա, իրավունքներին վերաբերելի են եղել։ Մի մասը ես ինքս նույնիսկ անձամբ դեռ շարունակում եմ ներկայացնել, և փորձում ենք հասնել նրան, որպեսզի պրոցեսը շատ ավելի հարթ ընթանա, հատկապես իրավունքների պաշտպանության տեսանկյունից խնդրահարույց չլինի։ Բայց այս առումով կուզենամ հատուկ մի արձանագրում անել և խնդրել նաև զանգվածային լրատվության միջոցներին նկատի ունենալ, որ սա շատ կարևոր պրոցես է, թե իրավունքների պաշտպանության տեսանկյունից, թե նաև բոլորս ենք հասկանում, սա համազգային, համապետական շատ լուրջ խնդիր է, հետևաբար մենք պետք է նաև շատ զգույշ լինենք և պատշաճ լինենք համապատասխան հրապարակումներում։ Միանգամից ասեմ, որ ոչ միայն այստեղ, երբ այդ գաղափարը հնչեց, այլ ընդհանրապես, ինձ համար շատ ցավալի է, առաջին հերթին որպես մարդ, որովհետև ցանկացած անձ, նույնիսկ կարևոր էլ չի, թե ինչ ազգություն ունի, երբ ինքը ենթարկվում է նրա նման զրկանքների, երբ ենթարկվում է էթնիկ զտման քաղաքականության, երբ ենթարկվում է ֆիզիկական տառապանքների, հոգեկան տառապանքների, ցանկացած անձ մարդկային նույնիսկ տեսանկյունից չի կարող դա նորմալ ընկալել, և բնականաբար ինձ համար ոչ միայն դա է ցավալի, այլ նաև հատուկ շեշտեմ, որ ես ինքս այնտեղ եմ գտնվել և ոչ թե պարզապես հետևել եմ պրոցեսին, շատ անկեղծ կլինեմ, ես ամբողջ ընթացքում ինչով կարողացել եմ, աջակցել եմ, լինի դա անձանց, օրինակ, օգնել մեծահասակներին, երեխաներին և այլն, ինչ որտեղ տեղափոխվելու հարցում հետևաբար։ Երբ ճանաչվում էր Ադրբեջանի կազմում, կանխատեսելի չէ, որ պարտոզուկայի ջարդեր, մարավայի ջարդեր կազմակերպած պետությունը 100 տարի առաջ է հայերի ցեղասպանության կազմակերպած պետության գովանում էր, ու այն տարբերակ չէր լինի, այսինքն անակում կալ էր սա, չգիտեմ ինչն էր ձեր համար անակնկալ, որ ես հիմա որպես մարդու իրավունքների պաշտպան չեմ կարող խոսել անակնկալների և ոչ անակնկալների մասին, ես կարող եմ խոսել ընդհանրապես այն հանգամանքի մասին, որ դա ժամանակակից աշխարհում նորմալ երևույթ չի կարող ընկալվել քաղաքակիրթ արժեքների տեսանկյունից ժամանակակից աշխարհում ընդունված, և կապ չունի, թե ում համար ինչն է սպասելի, անակնկալ է թե ոչ, մենք պետք է անընդհատ դրա մասին խոսենք, ես ինքս խոսել եմ այդ մասին անընդհատ։ Կներեք, բայց որպես մարդու իրավունքների պաշտպան կխնդրեմ դուք ինձ հստակ հարց ուղեք, ես հասկանամ, թե ինչ հարց ունեք։ Կառավարության անդամ
դուք կարծում եք, որ պետք է առհասարակներից ես խոսեմ աշխատանքով այս անդամը։ Նախ հատուկ շեշտեմ, որ ես կառավարության անդամ չեմ, կառավարության նիստերին մասնակցում եմ որպես հրավիրա, ես կառավարության անդամների կառավարության նիստերին մասնակցում եմ ընդամենը որպես հրավիրալ պաշտոնատար անձ եւ ոչ միայն կառավարության անդամ չեմ, ընդհանրապես քաղաքական գործունեությամբ չեմ զբաղվում, հակառակը ես մարդու իրավունքների պաշտպան եմ եւ բացառապես մարդու իրավունքների պաշտպանության գործառույթով եմ զբաղվում։ Հատուկ դարձյալ մի անգամ էլ շեշտեմ, որ ես չեմ կարող պատասխանել այն հարցերին, որոնք իրենց մեջ նաև քաղաքական որոշակի բաղադրատար ունեն եւ ենթադրում են դրանց տեղեկացվածություն։ Գնահատական տալու պետնախարարին են, նախկին պետնախարարին են նամ ադրբեջանցիները սկսել։ Եվ այս ուղղությամբ կներեք, էլ հիմա ես հասնեմ այդ հարցին։ Ես սկսեցի այն հարցից, որ ընդհանուր քաղաքականության վերաբերյալ հարցերին բնականաբար ես չեմ կարող պատասխանել, որովհետեւ դրանք քաղաքական բնույթի հարցեր են։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանության հետ կապված հարցերին, նույնիսկ այս հարցը ինձ այս պահին կարելի է չհնչեցնել, որովհետև այնքան շատ են եղել իմ հայտարարությունները այս հարցերի հետ կապված, մեր քաղաքացիների առևանգումների հարցի հետ կապված, իմ հայտարարությունները եղել են բազմաթիվ, հրապարակային բազմաթիվ դեպքերով եմ հանդես եկել եւ հատուկ շեշտել եմ, որ սա մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից չափազանց վտանգավոր երևույթ է, որովհետև այս ամենը տեղի է ունենում մարդու իրավունքների սահմանափակմանը վերաբերելի միջազգային երաշխիքների միանշանակ խախտմամբ։ Հետևաբար նոր բան ասել այստեղ չկա, հատկապես եթե խոսքը մարդու իրավունքների պաշտպանությանն է վերաբերում, այլ հարցը, որ մի անգամ էլ արձանագրեմ, որ ինչպես նախորդ խնդիրների, այնպես էլ այս խնդրի հայտկալու հետ մեկտեղ անմիջապես ես ինքս նաև միջազգային գործընկերների հետ եմ կապի մեջ գտնվում, ներկայացնելով համապատասխան տեղեկատվություն։ Քաղաքացիական անձանց շրջանում գերեվարվածների դեպքեր կան, ընդհանրապես ինչ արվում, կա հստակ արդեն ցուցանիշ թե ոչ։ Նաև լրացնեմ, խոշտանգված ընտանիքները, հա, հարազատներն են ասում, որ խոշտանգել են, այս ուղղությամբ ի՞նչ կտարում։ Ես թույլ կտակ հետևալ այս հարցի հետ կապված էլի ձեզ առաջարկեմ, որպեսզի մենք անենք։ Մենք նաև բավականին շատ անձանց հետ զրույցներ ենք անցկացրել, այսինքն փաստահավաք շատ լուրջ աշխատանք ենք իրականացրել, որպեսզի դա ներկայացվի պատշաճ, որպեսզի դա լինի այնպիսի ներկայացվածությամբ տեղեկացում, հա, այդ փաստերի վերաբերյալ, որը կարող է նաև մեզ օգտակար լինել հետագա պրոցեսների շրջանակներում։ Ես առաջարկում եմ, որպեսզի սպասենք, քանի դեռ մենք հրապարակային հանդես չենք եկել, մենք ձեռք ենք բերել որոշակի տվյալներ, նորից եմ ասում, ձեռք ենք բերել զրույցների շրջանակներում, եւ դրա մասին, երբ ամենը պատշաճ ձեւով ամփոփված լինի, մենք պարտադիր